Ես սիրում եմ օգտագործել պարֆյումերացված այսպիսի հեղուկ օճառներ, Aroma շարքին է պատկանում, Faberlic ֆիրման էին թողարկում, շատ հետաքրքիր տարբերակ է։ Ուրեմն հեղուկ օճառը Woody Bergamot-ն է 20-12 արտիկուլով։ Նշեմ, որ այս տարբերակը նրբորեն մաքրում է մաշկը և չի չորացնում այն, թողնում է նուրբ ցիտրուսային փայտային բույրի շլեֆը, խնամում է մաշկը, պահպանելով այն փափուկ, նուրբ և հարթ։ Մաշկի խնամք շքեղ բույր, պարֆյումերային ուրեմն կոմպոզիցիան, տտի բերգամոտի և սիցիլիական կիտրոնի զուգակցական փայտային և մուշկային ակորդների հետ, բույրի ուրեմն բուրգը, վերին նոտաները բերգամոտ, սիցիլիական կիտրոն, անանուխ, միջին նոտաներն են հասմիկը, նվենին, վարդը, մշկընկույզը, հիմնական նոտաները ճանդան, փայտային նոտաներ, համբար, մուշկ։ Aroma պարֆյումերային շարքը նուրբ մաշկի խնամքի և զգայուն բույրերի ներդաշնակություն է, առանց որի անհնար է դիմակայել։ Ահա, կիրառման եղանակը կարծում եմ արդեն հասկանալի է։ Ահա, եկեք փորձարկենք։ Նախ բույրը զգանք, այսպես։ Օհ, շատ հետաքրքիր բույր ունի։ Արդեն ամեն ինչ ասված է։ Ես շատ եմ սիրում Aroma շարքին պատկանող այս միջոցները, քանի որ իրենք հենց իսկապես ձեզ տրամադրություն են փոխանցում, իսկապես շքեղության մասին է խոսքը գնում, իսկ ես սիրում եմ նման տարբերակներ օգտագործել, ձեռք բերելով իմ օնլայն խանութից այս տարբերակները։ Իսկ ինչ վերաբերում է Faberlic ֆիրմային, բազմիցս անգամ նշել եմ, օգտագործում եմ, ցուցադրում եմ այն ապրանքատեսականները, որոնք որ հավանում եմ, և սիրով կիսվում եմ ձեզ հետ, որպեսզի դուք ինքներդ էլ ինֆորմացիա ունենաք, ձեռք բերեք և օգտագործեք։ Իսկ արդեն մնացածը դուք ինքներդ արդեն պետք է հասկանաք, մուտք գործելով կայք, ընտրելով այն ապրանքատեսականիները, որոնք որ ձեզ անհրաժեշտ են ձեր խնամքի, հիգիենայի, առողջության, ընտանիքի անդամների հոգատարություն ապահովելու համար նաև այս ամենը ինչ որ կա, կգտնեք իմ YouTube-յան ալիքում, քանի որ իմ YouTube-յան ալիքում լիքը բազմակի վիդեոներ կան տարբեր տեսակի ապրանքների մասին, հավելյալ ինֆորմացիա եմ ձեզ հաղորդում, տրամադրում, որպեսզի կարողանաք հետագայում արդեն կողմնորոշվել, թե ինչ ապրանքատեսականուց կարող եք օգտվել, ձեռք բերել և արդեն ինքներդ էլ գտնեք ձեր ոճը, իմանաք, որ ֆիրմայում կան այնպիսի ապրանքատեսականներ, որոնց մասին միգուցե ժամանակին դուք չգիտեք, ինչպես որ ես էի նախկինում։ Իսկ հիմա արդեն կարողանում եմ ձեռք բերել ապրանքատեսականներ, որոնք իմ սրտին մոտ են, որոնք ինձ հաճելի են, ինձ դուր են գալի և դրա հետ մեկտեղ նաև ընտանիքի անդամների համար եմ ձեռք բերում, բալիկներիս համար եմ ձեռք բերում, այն ամենը ինչ որ անհրաժեշտ է։ Դե լինքը գտնելու եք նկարագրության բաժնում, քանի որ ես մշտապես այն տեղադրում եմ, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին և տարածել վիդեոն, որպեսզի հետագայում ձեզ համար հետաքրքիր, օգտակար և հաճելի վիդեոներ գտնեք և հավանեք ու տարածեք։ Առայժմ։